Այսօր մայրաքաղաքը վերջին հրաժեշտն է տալու Գալիա Նովենցին, սիրված դերասանուհու հրաժեշտի արարողությունը տեղի կունենա Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնից։ Իսկ երեկ Երևանի Կոնդի Սուրբ Հովանես եկեղեցում մատուցվեց հոգեհանգստյան պատարագ, ներկա էին շատերը պետական պաշտոնյա և դպրոցական քաղաքացի և գործընկեր, խնկարկում էին հայկական կինոյում հայ կնոջ յուրօրինակ կերպար կերտած արտիստին, նա վաղճանվեց 75 տարեկանում ծանր հիվանդությունից հետո, դերասանուհի ով իր բոլոր կերպարներում զարմանալիորեն կարողանում էր համադրել ժպիտն ու տխրությունը, ավելի քան 50 դեր թատրոնում, ռադիոբեմադրություններում 100-ից ավելի կրկնօրինակումներ, յուրաքանչյուր կերպարում Նովենցը առանձնահատուկ էր, հականավոր դերասանուհին իր ստեղծագործական կենսագրությունը սկսել է 1958 թվականին Կապանի պետական թատրոնում, այնհետև երկար տարիներ հանդիսատեսին է ներկայացել հանրապետության տարբեր թատրոններում, Գալիա Նովենցին համարում էին բոլոր ժամանակների հայ և խորհրդային կինոյի ամենանշանավոր և ամենատաղանդավոր վարպետներից։ Հայ կինո արվեստը և թատրոն արվեստը մեծ կորուստ ունեցավ հանդինս Գալիա Նովենցի, տաղանդավոր մի դերասանուհու, ես կասեի հայ կինոյի լեգենդը, նրա կերտած կերպարները հավերժ կմնա ժողովրդի մեջ, կորցրեցինք շատ մեծ դերասանուհու, ես կասեի մեր հայկական Աննա Մանյանին կորցրեցինք։ Մեր արվեստը կորցրեց շատ յուրօրինակ մի արվեստագետի, ինչը խիստ ցավալի է մեզ համար, Գալիա Նովենցը վերեց հայ կնոջ, հայ մոր կերպարը, հայ կինո։ Մենք փորձրեցինք այսօր ոչ միայն տաղանդավոր դերասանուհու, կարծում եմ ոչ պակաս տաղանդավոր մարդու։ Եթե ես հետադարձ հայաց նետեմ, ապա Գալյան իմ 58 տարվա ընկերուհին էր, մի ամբողջ կյանք, առանձնահատուկ մի անձնավորություն էր, բոլորս սիրահարված էինք Գալյայի վրա։